180 միլիոն դրամից ավելի գանձեր, 24 օր եւ 154 պոկեր կղզյա։ Վիվարո։ Արոն Գրիգորյան, Արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանի կարծիքով ներկայումս դատական օրենսգրքում դրված մեխանիզմները թույլ են տալիս դատական համակարգում իրականացնել առողջացում, բայց իրականացնել աստիճանական, իսկ համատարած վեթինգը կարող է բացասական հետևանքներ ունենալ։ Ավելին այն հնարավոր չէ առանց սահմանադրության փոփոխության, այս մասին նախարարը Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպման ժամանակ է հայտարարել, արդեն իսկ հնչում են քննադատություններ, մեղադրանքներ, որ իշխանությունը վեթինգից հրաժարվել է եւ այս ամենը տանում է հեղափոխության պարտության։ Ինչ կարող եք ասել այս մասով եւ ինչու իշխանությունը իրականում հրաժարվեց վեթինգից այս փուլում։ Տեսեք, մենք հասկանում ենք, որ ձեր հարցերի առիթը հանդիսանում է եւ քննադատության առիթը նաեւ, եւ քննադատության առիթը նաեւ երեկվա վարչապետի եւ պարոն Բադասյանի խորհրդակցությունը, այսպես ասենք, որը ուղիղ եթերով հեռարձակվեց։ Ուրեմն ամենակարևոր արձանագրումը, որը ես դիտելով հանդիպումը արեցի, որ ըստ էության հանդիպումից բխում էր հետևյալը. չկա դատական համակարգի բարեփոխումների, իրական բարեփոխումների, երկարաժամկետ բարեփոխումների արագ ճանապարհ, այսինքն այն արագ ճանապարհը, որը ակնկալում են որպես կանոն այն անձինք, ովքեր մեզ քննադատում են, չգիտեմ, մի տարի, 2 տարի եւ այլ։ Ես շատ ներողություն եմ խնդրում, բայց իմ կարճաթև քաղաքական փորձը ինձ համոզել է, որ բացատրելու եւ խոսքը հասցնելու առումով ամենալավը աշխատում են համեմատական օրինակները եւ անալոգիան։ Մի քիչ կարող է կոպիտ լինի օրինակը, բայց շատ դիպուկ է կարծում եմ։ Կինը, երբ որ երեխա է սպասում, որպեսզի կինը հղիանա եւ երեխա ունենա, այդ process-ը տևում է 9 ամիս, բացառիկ դեպքերում 7, եթե չեմ սխալվում։ Հիմա մենք կարող ենք անverջ ասել, որ մենք ուզում ենք, որ 3 ամսից հետո մենք ունենանք երեխա, բայց մենք գիտենք, չէ, 3 ամսից հետո, երբ որ երեխան ծնվում է, այսպես ասեմ, չեմ ուզում շատ մանրամասնեմ, թե դա ոնց է այդ process-ը կոչվում։ Հիմա մենք կարող ենք անդադար դա ուզել, բայց ինչքան որ իրատեսական է, որ 3 ամիս հետո ծնվի առողջ երեխա, նույնքան հնարավոր է այն ժամկետներում, որում ակնկալում են որոշ մեր քննադատող անձինք, իդեպ ես չեմ ասում, որ իրենք անազնիվ են կամ նպատակաուղղված են քննադատում, այսինքն ոչ բոլորն են այդպիսին, առնվազն լավ sense ասեմ։ Դա հնարավոր չի, ուղղակի։ Երեխայի ծնունդի համար ճիշտ է 9 ամիս է պետք, բայց անցել է գրեթե 2 տարի։ Ես Սերժան, կարևոր հարց կա, ես չասեցի, որ 9 ամիսը ոնց որ երեխայի դեպքում է 9 ամիս տեղ է, ես ասեցի կան երևույթներ, որոնք ունեն իրենց ժամկետը եւ ոչ մի կերպ այդ ժամկետը կրճատել հնարավոր չի եւ եթե այդ ժամկետը կրճատում ես, դա բերում է շատ վատ հետևանքի։ Հիմա երեխայի դեպքում 9 ամիսը դատական բարեփոխումների դեպքում տարիներ են, անալոգիաս այդ մասով լրիվ ճշգրիտ չէ։ Հիմա 3 ես ուզում եմ շատ կարևոր եմ համարում անդրադառնալ այն պնդմանը, որը դուք արեցիք ձեր հարցում։ Ուրեմն ոչ նախարար Բադասյանը, ոչ վարչապետ պարոն Փաշինյանը չեն ասել, որ մենք հրաժարվում ենք վեթինգից։ Նման միտք չի հնչել։ Վեթինգը քննարկվել է, ասվել են դրա ռիսկերը, ասվել են դրա իրականացման հնարավորությունը մեխանիզմների առումով, սահմանադրության առումով, եւ ես նաեւ, եթե մենք ստեղ որևէ բաց թողում ունենք, ես այդ բաց թողումը տեսնում եմ նրանում, որ մենք անդադար խոսում ենք բառերից, մենք բոլորս նկատի չունեմ մենակ իշխանությունը, մենք որպես հանրություն, մենք խոսում ենք բառերից եւ մենք չենք խոսում բուն էությունից։ Հիմա մեկ եւս անալոգիկ օրինակ էլի։ Հիմա դուք կարող եք ասել, որ սա հեռախոս է, ես կարող եմ ասել, որ սա սմարթֆոն է, մեր օպերատորը կարող է ասել, որ սա գադջետ է, չորրորդ մեկը կարող է ասել, որ սա Xiaomi է։ Բոլորը ճիշտ են, բայց ոչ մեկը չխոսեց էությունից, թե ինչ է կարողանում անել այս սարքը։ Հիմա եթե ավելի պարզ բացատրեմ, եկեք չխոսենք վեթինգ, եկեք չխոսենք համատարած վեթինգ, բնականon բարեփոխումներ, եկեք հասկանանք մենք ինչ խնդրեմ ունենք եւ ինչ ենք ուզում դատական համակարգից։ Մենք ունենք խնդրեմ, որ դատական իշխանությունը ունի ցածր վստահելիության աստիճան։
Հետևաբար մեր նպատակը դատական իշխանության բարձր վստահելիության աստիճանն է, որը կարող է լինել միայն այն դեպքում, երբ որ դատարանները կայացնում են արդար որոշումներ եւ գործում են պրոֆեսիոնալ։ Եվ շատ կարևոր արձանագրում եւս, ես որպես քաղաքացի եւ կարծում եմ դուք եւ կարծում եմ բոլորս, ոչ թե ուզում ենք որպես վերջնանպատակ, որ մենք գնանք եւ չտեսնենք այն վատ դատավորին, այլ մենք ուզում ենք գնանք եւ տեսնենք լավ դատավորին։ Այսինքն ինքնին այն պայից սկսած, երբ որ բոլոր վատ դատավորները այլևս դատավոր չեն լինի, դա չի նշանակում, որ մենք հասանք մեր վերջնանպատակին, դա նշանակում է, որ մենք ճանապարհի կեսին ենք դեռևս։ Կեսին էլ կարող է չեն կարող դա դեռևս շատ ավելի շատ անելիք է մնում։ Հիմա մենք տալիս ենք մի շատ պարզ հարց։ Անկամ եթե սահմանադրությանը հակասում է, չնայած ես կարծում եմ, որ չի կարելի կատարել գործողություններ, որոնք սահմանադրությանը հակասում են։ Թե սահմանադրությանը հակասում է, բայց մենք գտնում ենք այդ կարգավորումները այլևս արդիական չեն, փոխում ենք սահմանադրությունը, արդիականացնում ենք կարգավորումները եւ անում ենք այն, ինչ որ գտնում ենք ճիշտ պետք է անել։ Գտնում ենք էլի եմ ասում, մենք բոլորս որպես հանրություն, ոչ թե մենք որպես իշխանություն, չինովնիկներ եւ այլն։ Գնացին վատ դատավորները, լավ դատավորները գալու են, ինչ ժամանակում են գալու, այդ ամբողջ ժամանակահատվածում մենք ինչ ենք անելու, երբ որ մենք այսօր ամեն նորյա ռեժիմով բոլորս եւ արդարացիորեն բողոքում ենք նրանից, որ գործերը ձգձգվում են, այդ ժամանակ ինչքան են ձգձգվելու։ Այսինքն ես հասկանում եմ էմոցիոնալ առումով, ես լրիվ խորությամբ հասկանում եմ այդ քննադատության պատճառները, որ հեղափոխությունից հետո բոլորիս մոտ ձևավորվում են սպասումներ շատ արագ եւ շատ ակներև փոփոխությունների, բայց ելի եմ ասում, պետք է հետ գամ։ Եթե բավարար համբերատարություն չդրսևորենք այստեղ, համբերատարություն, բայց միևնույն ժամանակ հետևողականություն, չեմ ասում նստենք ոչ մի բան չանենք։ Մենք կարող ենք ունենալ ավելի վատ իրավիճակ անգամ, քան ունենք հիմա, չեմ վախենա անգամ այսպիսի գնահատական տամ։ Եվ շատ կարևոր վերջին արձանագրումը։ Վեթինգի մասով, եթե ամբողջացնենք, թե երեք ինչա ասվել, ու իդեպ երկու անգամ ասվել, մի անգամ էլ չի ասվել։ Ասվել է, որ համատարած վեթինգը, այսինքն դատավորներին կարճ ժամանակահատվածում այդ զտման գործընթացը, ուրեմն ունի որպես կանոն, երբ որ դրա մասին խոսում է Ալբանիայի փորձից, որտեղ նախարարը նշեց, որ 5 տարով էր նախատեսված եւս 5 տարով երկարաձգվել է, կարող է չգիտեմ ինչքան ժամկետները դեռ շատ օրը ճիշտ է, բայց մենք հասկանում ենք, որ մենք էլի գործ չունենք, անգամ այն ամենաարագ վեթինգի դեպքում շատ արագ process-ի հետ, հա, եւ ասվեց, որ մեզ միևնույն ժամանակ ոչինչ չի խանգարում այդ վատ փորձը հաշվի առնելով, էլի գնալ համատարած վեթինգի, եւ ես ուզում եմ շատ կոնկրետ ասեմ, որ այն արձանագրումը, որ 3 ասվել է կամ վարչապետի կամ պարոն Բադասյանի կողմից, որ մենք վեթինգ չենք անում, տենց արձանագրում չի արվել։ Պարոն Գրիգորյան, ինչ ժամկետների մասն է խոսքը, տեսեք, դուք կարծեք թե ակնարկում եք մի քանի տարվա մասին։ Եվ վերջում մենք երբ պիտի ունենանք այդ առողջացումը ամբողջականության մեջ։ Շանժան, դուք ուզում եք, որ ես իմ ամսաթվով կամ տարեթվով ասեմ։ Տևական ժամանակ է անցել, բայց սպասումները այդ մասով չեն արդարանում որևէ կերպ։ Ես նորից եմ ասում, ես հասկանում եմ, որ սպասումները չեն արդարանում, բայց երբ որ սպասումները որևիցե սպասում չի արդարանում, երկու հնարավոր տեսականորեն տարբերակ կա, կամ սպասումներն են չափազանցված, կամ սպասումները ճիշտ են, արդարացնողները լավ չեն աշխատում։ Հիմա իմ կարծիքով, ելի եմ ասում, չկասկածելով այն անձանց ազնվությանը, շատերի ազնվությանը, ովքեր այդ սպասումների կրողն են եւ այդ սպասումները արտահայտում են, ինձ թվում է, որ այդ սպասումները չափազանցված են։ Ես ելի եմ ասում, ես հասկանում եմ որտեղից են գալիս այդ սպասումները, բայց այդ սպասումների գործնականում արագ անելը եւ հաջողությամբ անելը գործնականում մենք դիտում ենք որպես անհնար այդ ժամկետներում։ Հիմա պարոն այո, ոչ թե հնարավոր, ախր ստեղ հնարավոր չի իմ կարծիքով եւ ես կարծում եմ մեր այս ոլորտի մասնագետների կարծիքով, դա ոչ թե հնարավոր ձախողում է, դա երաշխավորված ձախողում է, եթե այդ ժամանակահատվածում մենք ես ելի եմ ասում վերջնանպատակը որն է, եթե ֆիքսում ենք վերջնանպատակը, որ են բոլոր դատավորները կամ առհասարակ բոլոր դատավորները, ովքեր մինչև հեղափոխություն իրականացել են արդարադատություն, ես ներողություն եմ խնդրում իհարկե այն արդար եւ ազնիվ դատավորներից, որ իրենց մասով sense բան եմ ասում, բայց պետք է ազնիվ խոսենք։ Եթե մեր նպատակը այն է, որ այդ մարդիկ այդ դատավոր չլինեն, դրա համար
Եթե նաև գնում ենք սահմանադրության խախտման ասելով, որ ի վերջո հեղափոխություն է եղել եւ այլ, դրա համար շատ ժամանակ պետք չի, բայց մենք դա ենք ուզում, թե մենք ուզում ենք ունենալ լավ դատավոր։ Եկեք ֆիքսենք նպատակը ու հասկանանք։ Դատավոր ունենալու համար նախ սկսում ենք աշխատավարձի բարձրացումից։ Եվ դա ինչ խնդիր է լուծում։ Մենք չենք սկսում միայն աշխատավարձի բարձրացումից, բայց այո, սկսում ենք նաև աշխատավարձի բարձրացումից։ Պարոն Բադասյանը իր խոսքը սկսեց նրանից, որ արձանագրելով, որ մենք ի վերջո գնում ենք լավ դատավորներ ունենալուն, ոչ թե միայն վատ դատավորներ չունենալուն, ասեց, որ այսօրվա թվերը վկայում են այն մասին, որ այն մարդով, որ կարա լինի այն լավ դատավորը, որը մենք բոլորս ուզում ենք, շահագրգռված չի մտնի այդքան ծանրաբեռնվածությամբ, այդքան վճարով դատական իշխանության ներկայացուցիչ դառնա։ Դրա համար մենք ասում ենք, որ մենք ներդնում ենք իհարկե դատավորների մուտքի լրացուցիչ ֆիլտրեր, մեխանիզմներ, հոգեբանական տեստավորում, հարցաթերթի, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կողմից ստուգում եւ այլ, բայց կա մի հատ պարզ իրողություն։ Լավ բանը վերացական եմ ասում, ոչ միայն լավ դատավորը, ցանկացած լավ առարկայից սկսած մինչև լավ մասնագետ, թանկ արժի։ Էժան, եթե մարդիկ երկար տարիներ իրենց ժամանակը դնում են նրան, որ ստանում են լավ կրթություն, իրենք չեն կարող գնալ 100,000 դրամով, 200,000 դրամով կամ այսօր, ինչպես նշվեց, թե չեմ ստանում 661,000 դրամով առաջինացիան դատավորի դեպքում, տարեկան 1000-ից ավել գործ քննեն, չի լինում այդպես։ Կարող է 1, 2, 3, 4, 10 նվիրյալ մարդ, ով ֆինանսական խնդիր չունի, ինչ պատճառներով, չնայած դա էլ մի քիչ անհասկանալի լինում, պատրաստ է 1, 2, 3 տարի նվիրյալ աշխատի, բայց մենք ուզում ենք 1, 2, 3 տարի, թե մենք ուզում ենք համակարգ կառուցենք, որը տարիներով, տասնամյակներով կարող է աշխատել։ Մեր պետ նախագահը մի անգամ մի հատ լավ միտք ցիտեց, ասեց հայրենասերը ինչ որ պահից հասկացավ, որ էլ չի ձգում, կներեք sense կենցաղային։ Այսինքն իհարկե կարելի է հայրենասիրության վրա, մղումների վրա եւ այլն ինչ որ ժամանակ աշխատել, բայց նախ այդպիսի մարդիկ շատ չեն, ինչքան մեզ դատավոր է պետք։ Եվ այդ մարդիկ էլ չեն կարող շարունակաբար տարիներով բացատրել իրենց ընտանիքին, իրենց երեխաներին, թե ինչի, ասենք երեխային բացատրի ինչու է իր հայրը կամ մայրը լավ իրավաբան, բայց իր երեխան իրեն չի կարող թույլ տա ինչ որ բան, որը կարող է թույլ տա այլ երեխա։ Շատ կենցաղային է, մենք պետք է սրա մասին խոսենք եւ պետք է հասկանանք եւ խոսքը չի գնում մենակ եւ միայն աշխատավարձի բարձրացման մասին եւ վարչապետը շատ հանգամանորեն այդ խնդրին անդրադարձավ եւ բացատրեց ի վերջո, որ այս բոլորի հաշվառմամբ ինչ որ ես ասեցի իհարկե առաջնահերթ այդ աշխատավարձի բարձրացման նպատակը ոչ թե դատավորի վիճակը բարելավելն է, չնայած նաև դա է, այլ քաղաքացու վիճակը բարելավել, այսինքն այդ փող տալը ինքնանպատակ չի, այդ փողը տալիս ես, որ այն ծառայությունը, որը մատուցվի քաղաքացուն, լինի որակյալ։ Եթե դատավորները կրում են նախկին իշխանության ազդեցություն, ինչպես իշխանության ներկայացուցիչներն են պնդում, պարոն Գրիգորյան, այդ դեպքում ինչպես պիտի լուծել խնդիրը։ Հիմա տեսեք, Սիրան ջան, այդ process-ները գնում են իրար զուգահեռ։ Մենք ֆիքսում ենք, որ լրիվ մի process-ը մի վայրկյանում անելու եւ մյուս process-ին անցնելու ուղղակի ֆորմուլա գոյություն չունի։ Նրանից չի, որ Հայաստանում գոյություն չունի, աշխարհում գոյություն չունի եւ ես նոր Պարոն Բադասյանի հարցազրույցն էի լսում, որը պարոն Աբրահամյանին էր ձեր գործընկեր տալիս, ինքը շատ անկեղծ մի հատ բան ասեց, որը իմ դուրս շատ եկավ, ասեց կա 3 տարբերակ ըստ էության, թե այս իրավիճակում ինչի մենք ունենք այս իրավիճակը։ Կամ մարդիկ չեն բավականաչափ լինելով ազնիվ, ունենալով շատ առողջ, լավ ազնիվ մղումներ եւ այլն, չեն հասկանում իրավիճակը լրիվ ճիշտ։ Երկրորդ տարբերակ հասկանում են, բայց ինչ նպատակներով ուզում են խեղաթյուրեն իրավիճակը խաղալ մարդկանց այդ տրամադրությունների վրա, որ ուզում են արագ փոփոխություններ եւ այլն, ինչ էլի եմ ասում, լրիվ նորմալ է, որ իրենք դա ուզում են։ Եվ երրորդ տարբերակը, որ մենք պրոֆեսիոնալ չենք։ Մենք իրականում կա ձև մի տարում կամ 2 տարում կամ 6 ամսում դատական համակարգը էականորեն բարեփոխել, ունենալ այն իրավիճակը, որը մենք ուզում ենք ունենանք, ուղղակի մենք չգիտենք, մեր կրթությունը, մեր գիտելիքները եւ այլն չի բավարարում, օրինակ։ Այդ դեպքում մենք ասում ենք, այն մարդիկ, ովքեր ասում են, որ մենք սխալ ենք, պետք է որ իմանան նաեւ, թե ոնց է ճիշտը։
Հիմա եթե իրենք գիտեն ոնց է ճիշտը, մենք լրիվ պատրաստակամությամբ սպասում ենք արդեն երկար ժամանակ այդ տեսլականին, ոչ թե վերացական, շատ ճիշտ, բայց բավականին վերացական, հա, մենք ուզում ենք լավ դատական համակարգ, մենք էլ ենք ուզում, այդ մակարդակում բոլորս արդեն վաղուց համաձայնվել ենք, մենք արդեն հասել ենք ոչ թե նրան, թե ինչ ենք ուզում, առաջ իշխանությունը մի բան էր ուզում, քաղաքասարակությունը ուրիշ բան էր ուզում, ժողովուրդը ուրիշ բան էր ուզում, հիմա մեր մոտ այս կոնսենսուսը կա, մենք բոլորս ուզում ենք նույն բանը, անցել ենք հաջորդ մակարդակին, ոնց դա անենք, հիմա ոնցի մակարդակում մեր տարաձայնությունը ասում ենք լավ, մենք սենց ենք տեսնում, շատ հանգամանալից ներկայացնում ենք ոնց ենք տեսնում։ Իդեպ ասեմ, որ այդ մեր ոնց տեսնելու process-ն էլ է շատ ներառական եղել։ Ես չեմ կարող հիմա չասել, որ շատ անձինք, որոնք մեզ քննադատում են, լավ են անում քննադատում են, թող շարունակեն քննադատել եւ մենք էլի մեկը շարունակելու ենք ականջալուր լինել իրենց քննադատությանը, բայց բավականին ներգրաված են եղել են process-ներում, որում մենք մշակել ենք այն, թե մենք ոնց ենք իրավիճակը տեսնում։ Հիմա մենք ասում ենք, մենք սենց ենք տեսնում, Ժողովուրդ ջան, եթե դուք այլ կերպ եք տեսնում, հրապարակային, չէ, ես իհարկե մենք ենք իշխանությունը, բայց ես ասում եմ շատ պարզ բան, Սիրան ջան, հիմա ես ասենք թե նախարար եմ, ասում եմ ես կարծում եմ, որ այս A կետի, ես ասում եմ Սիրան ջան, A կետից B կետ, չէ, պետք է հասնենք, ասում եք այո, ասում եմ շատ լավ, ես կարծում եմ, որ պետք է այսպես գնանք։ Եթե դուք տենց խորությամբ պատկերացնում եք եւ լրիվ հասկանում եք, թե ինչի է իմ այդ նշված ճանապարհը սխալ, հավանականորեն դուք պետք է ճիշտ ճանապարհն էլ իմանաք։ Ես ասում եմ շատ լավ, ներկայացրեք, եւ ես իմ մասով կարող եմ ասել, եթե ես նախարար լինեմ, ես այդ ճանապարհը տենց տեսնեմ, Սիրանուշը ներկայացնի, ասի, չէ, ճանապարհը այսպեսին է եւ ես տեսնեմ, որ համատարած բոլոր մասնագետները ասում են այդպես, կասեմ Սիրանուշ ջան, շատ շնորհակալություն, ես գնացի, արի իմ տեղը նախարար աշխատի, որտեղ մեր պետության շահերից եւ իմ շահերից բխում է, որ դու լինես նախարար, ոչ թե ես լինեմ նախարար։ Բայց ես ասում եմ, էլի, դա մենք դրան պատրաստ ենք, ոչ մեկ չի կարճել իր պաշտոնից։ Մենք հիմա ուղղակի ամեն մեկս մեր պաշտոնը զբաղեցնում ենք ճիշտ այնքան ժամանակ, քանի գտնում ենք, որ մենք այդտեղ արդյունավետ ենք եւ մենք տեսնում ենք այն ճանապարհը, որով պետք է գնալ։ Որ պահին մենք ինքներս կտեսնենք կամ մեր ժողովուրդը մեզ կասի, որ դուք լավ չեք տեսնում, այս մարդն է լավ տեսնում, մենք առանց որևիցե չգիտեմ, բան պատասխանելու դուրս կգանք ու կզիջենք, ասենք թող այդ մարդիկ կան, իրենք ամեն գործը, որը ժողովրդի շահերից բխում է եւ մեր շահերից է բխում։ Այսինքն մենք ստեղ որից է կոմպլեքս, որ չէ, մենք ենք մենակ ճիշտը չունենք, բայց ես կոնկրետ ներկայացնում եմ եւ նախարարի երեկվա խոսքերում ինքը շատ հանգամանալից ներկայացրեց, թե ինչ նոր մեխանիզմներ են ներդրվել, քաղաքասարակության ներգրավման ինչ մեխանիզմներ են։ Կարող է քաղաքասարակության ներկայացուցիչները դիտում են, որ դա բավարար ներգրավվածություն չի, միգուցե պարզվի, որ իրենք էին ճիշտ, չեմ կարող ասել, բայց մենք հիմա միանշանակ կարող եմ ասել, որ մեր մեղումներում ազնիվ ենք, եւ միանշանակ կարող եմ ասել, որ հավատում ենք այն ճանապարհին, որը ներկայացնում ենք, որ մենք գնալու ենք այդ ճանապարհով եւ հավատացած ենք, որ երկարաժամկետ եւ մնայուն փոփոխությունները կարելի անել միայն այսպիսի ճանապարհով։ Եվ պատրաստ ենք միշտ լսել այլընտրանքային ճանապարհը որն է, եւ որ պայն հասկանանք, որ այդ ճանապարհը ավելի լավն է, որդեգրենք այդ ճանապարհը, ընդհանուր մինչեւ զիջենք, ասենք եկեք դա իրականացրեք։